Թումո կենտրոնը դեռ այսքան դատարկ չէր եղել պանդեմիայի օրերին, պաշտոնապես հեռավար են աշխատում, դռները բացվել են լուրերի տեսախցիկի հետ շրջելու համար։ Սեպտեմբերի 22-ից դասերը կսկսվեն։ Սկզբից ջերմաչափվելու է, գրանցվելու է եւ նոր դրանից հետո ներս է գործելու Թումո։ Իսկ սեպտեմբերի 15-ից ուսանողները կասեն, առցանց են ուզում դասերին մասնակցել։ Ուսուցման ձևաչափը կընտրեն Թումոյում կամ կտեղեկացնեն օնլայն։ Որակի տեսանկյունից տարբերություն չի լինելու։ Ուսանողը Թումոյից է անում իր դասերը, թե տանից։ Ամեն դեպքում շենքում հաշվարկել են, ուսանողների 1/3-ին են դասի կանչելու։ Տարածքը վերադասավորել են, հիմա ուսանողները իրարից սոցիալական հեռավորությունը կպահեն։ Սեղանի շուրջ նստելու է 4 հոգի, այսինքն յուրաքանչյուր համակարգչի մոտ 1 հոգի։ Եվ իրարից հեռավորության վրա։ Ուսանողները պետք է նստեն խաչաձև իրարից առնվազն 1.5 մետր հեռավորության վրա, դեռ այս տարածքը դեռ պատրաստ չի։ Շենքում էլ թեև պատուհաններ չկան, օդափոխության համակարգը ուժեղացված է, տարածքն անընդհատ ախտահանվելու է։ Դժվարությամբ կասեմ, որ դուք տեսնեք, բայց ցանցի վերևից է, այսինքն ամենակարևոր նաև համալրումը այն է, որ հատուկ ֆիլտրներ են դրված։ Իսկ համավարակի օրերին 15,000 ուսանող ինքնուսուցման է անցել 60,000 վարժանքով։ Մարզում էլ Թումոն նույն սկզբունքով է աշխատելու, Գյումրիում նոր մասնաշենքում, իսկ Տավուշում Թումո տուփում։ Մոսկվայում էլ նորաբաց Թումոն Երևանի հետ է ծրագրերը համաձայնեցնում։ Մոսկվան դա 3-րդ արդեն միջազգային կենտրոնն է, որը բացվում է վերջի 2 տարվա ընթացքում ֆրանչայզինգի սկզբունքով։ Ամբողջ ծրագիրը նույնությամբ կրկնվում է այնտեղ, տարբերությունը միայն լեզուն է։ Արդեն աշխարհում բրենդ դարձող Թումոյի հայկական հասցեում նաև նորարարական նախագծերի ամենամյա մրցույթն է։ Արվեստի, տեխնոլոգիաների, ինչպես նաև երաժշտության, ֆիլմերի ստեղծման եւ լուսանկարչության անվանակարգերում կա 3 մրցանակ՝ 1.5 միլիոն, 1 միլիոն եւ 500,000 դրամ մրցանակային ֆոնդով։ Յուրաքանչյուր անվանակարգում լինելու են ժյուրի անդամներ, 1 հոգի Թումոյի աշխատակից, ոլորտի մասնագետ եւ Թումոյի ուսանող։ Բոլոր նորարարների համար հայտը հասանելի է մինչև սեպտեմբերի 30-ը։ Ղումը Թումոյի առցանց էջում է։ Լիլիթ Հարությունյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։